Ես ունեմ։ Շնորհակալություն։ Նարինե Ղաբալյան, ներկայացնում եմ մենք ենք մեր սահմանային կազմակերպությունը, որը նույնպես ծրագրեր է իրականացնում արցախյան աջակցության նպատակով։ Ինքս Արցախից եմ եւ ճիշտ մի քանի րոպե ուշ եմ մտել, բայց բոլոր այդ խնդիրները, որ թվարկել եք, հենց հիմա ընտանիքի օրինակով կարող եմ հաստատել, որ բոլոր այդ խնդիրները կան եւ բոլոր այդ խնդիրներին իմ ընտանիքը բախվել է։ Եվ եթե մենք ենք դժվարացել գնալ այդ խնդիրների լուծման հետևից, ես պատկերացնում եմ ինչպիսի դժվարություններ են կրում մյուս ընտանիքները։ Ես կուզենայի ավելացնել մեկ այլ խնդիր, ինչպես են մատուցվում բոլոր այդ ծրագրերը, ընդհանրապես արցախահայության խնդիրները, ինչպես են մատուցվում կառավարության կողմից։ Երբ որ լավ չմշակված ծրագրի ձախողումը փորձում են բարդել արցախցիների վրա, պատճառաբանելով, որ արցախցին չի ուզում գնալ սահմանում բնակվելու, արցախցին չի ուզում ընդունել Հայաստանի քաղաքացիությունը, արցախցին չի ուզում ծառայել Հայաստանի բանակում, սա ոչ թե տանում է այդ խնդիրների լուծման, այլ ավելի է խորացնում այդ խնդիրները։ Իհարկե բոլոր ճգնաժամները պետք է օգտագործել որպես նաև հնարավորություն, եւ եթե կա մարդկային այսքան խոսք, իհարկե պետք է մտածել նաև Հայաստանի մեռնող գյուղերը վերակենդանացնելու մասին եւ բնակավայրերը, համայնքները ուժեղացնելու մասին, բայց դա պետք է անել այլ ձևով, դա պետք է անել համալիր ծրագրերով, հնարավորություն տալով մարդկանց, բոլոր նրանց, ովքեր ցանկություն ունեն գյուղում բնակվելու, գնալ այնտեղ բնակվել, ունենալ հնարավորություն եւ զբաղմունքի աշխատելու, ոչ թե այսպես գնալ սահման, մի հատ էլ անորոշ վիճակում, չիմանալով իվերջո այդ տունը իրենն է, թե իրենը չէ, իվերջո ինքը ինչ սխալ պիտի թույլ չտա, որ այդ տունը հանկարծ իր ձեռքից չվերցնել, հանկարծ իր ընտանիքի անդամներից մեկը չտեղափոխվի ուրիշտեղ կամ չգիտեմ ինչ, այսինքն անորոշությունը այնքան մեծ է, որ մարդիկ դժվարանում են այդ ընտրությունը կատարել։ Այսօր էլ կան բոլոր գյուղական համայնքներում, նույնիսկ շատ փոքր համայնքներում ապրող եւ սահմանին ապրող արցախցիներ, եւ պետք չի դա ներկայացնել, որ արցախցիները չեն ուզում գնալ սահման, կգնան, եթե լինեն համապատասխան պայմաններ։ Երկրորդը քաղաքացիության մասին նշեցի, երբ որ մեր երազանքը հիմա հակադրում են մեզ, 88-ին շարժում արցախյան սկսվել է այդ երազանքով, որ պիտի միանանք Հայաստանին և ունենանք Հայաստանի քաղաքացիություն։ Հիմա այդ խնդիրը այնպես է մատուցվում, որ ակամայից մարդիկ արդեն մտածում են, չէ, պետք չի ընդունել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Այսինքն մենք 35 տարի ապրել ենք այն գիտակցումով, մեր անձնագրի մեջ քաղաքացիության դիմաց գրած է Հայաստանի Հանրապետություն։ Այս խնդիրն էլ կարելի է շատ այլ մոտեցումով լուծել և ոչ թե հակադրել նորից ընկրկնում մեր երազանքին։ Սա շատերի համար հոգեբանական նաև խնդիր է, երբ որ ասում են Արցախի Հանրապետության անձնագիրը պիտի հանձնես, կարծես թե վերջին հույսը վերադարձի, մարդկանց մոտ մարում է, և սա էլ պետք է ըմբռնումով մոտենալ և հասկանալ այս բնակարանում ինչ պետք է անել։ Բնակարանային խնդիրը նշեցիք, բոլոր այդ խնդիրները կան, և նաև բանկն է դժվարանում, խնդիրը նաև, որ բանկը նաև հրաժարվում է նման վիճակում վարկ տրամադրել, որովհետև օրինակ եթե ես օգտվեմ այդ սերտիֆիկատներից և փորձեմ տուն ձեռք բերել, և դրա համար անհրաժեշտ լինի լրացուցիչ վարկ, ապա հարց է առաջանում, եթե վաղը, ինչ որ դուք նշեցիք, չափահաս երեխան որոշի տեղափոխվել մեկ այլ բնակավայր, և պետությունը նորից արգրավի այդ բնակարանը, ապա բանկի համար
դա այդ խնդիրը ոնց է լուծվում։ Այսինքն դա մենակ արցախցի դառնած արցախցու համար չի խնդիր ստեղծում, դա նաև խնդիր է ստեղծում բանկի համար, և հենց այդ հիմքով շատ բանկեր հրաժարվում են բանկեր տալ, առավել ևս, որ պարզե այսքան ողբերգությունից, այսքան դժվարություններից հետո շատ շատերը անվարկունակ կարող են ճանաչվել, որովհետև ունեն վարկային պատմություններ արդեն խախտված, և բնականաբար բանկերը չեն կարող տրամադրել վարկ։ Եվ ես ափսոսում եմ ուղղակի, որ դուք նշեցիք ներգրաված էին արդյոք արցախցիների որոշումների կայացմանը, կարող եմ հաստատել, որ ոչ, կամ գուցե ոչ այն չափով, որովհետև Արցախում միակ պաշտոնյան, ով որ ստեղծել է 20 թվականի պատերազմից հետո բնակարանային կոմիտեն, որը զբաղվել է տեղահանված մարդկանց խնդիրներով, մեր թիմումը, մեր թիմի անդամը։ Ես ափսոսում եմ, որ այսօր ինքը այստեղ չէ, հիվանդության պատճառով, Արմեն Մանգասարյանը, որ բնակարանային կոմիտեի նախագահն է, և հետո սոցիալական ապահովության նախարարը, և ամբողջությամբ տեղյակ է, որովհետև անձամբ զբաղվել է բոլոր 20 թվականից հետո հանձնված շրջաններից տեղահանված մարդկանց խնդիրներով և բնակարանային խնդիրներով առանձնահերթորեն, և որևէ մեկը իրեն չի ներգրավել այդ քննարկումներում, հիմա է, որ արդեն այս ամենից հետո տեսնելով, որ ձախողում է այդ ծրագիրը, սեփական նախաձեռնության հավաքվել են, քննարկել են, առաջարկությունների փաթեթ են պատրաստել, և փորձում ենք դա ինչ-որ ձևով հասցնել կառավարությանը, որպեսզի գոնե հուշենք, ինչ կարելի անել, ինչ կարելի ապոխել, որպեսզի այս ծրագիրը սկսի աշխատել ի վերջո։ Այսքանը, շնորհակալություն։ Աջրի Դավստանյան, Հարմոնիա ՀԿ։ Ուրեմն, երեք կետով շատ արագ կասեմ, սերտիֆիկատների պահով